պատվերով չեմ եկել։ Դրա համար ինձ միկրոֆոն չեն տալիս։ Ես գիտեմ, դրա համար թողեք հանգիստ խոսամ։ Եթե ինչ-որ մեկը փորձեց հիմա իմ խոսքը լրացնել, ուրեմն ինքը հայ չի։ Սա պատերազմ չէ, մեր գլխին սարկել են շատ հանգիս, դանդաղ, ժպիտների տակ, եղեր, կազմակերված եղեր, ինչի մասին է Սորան Ագոպյանը, իրան Ֆեյսբուքյան էջում գրելա, պայմանավորված պատերազմ, դա բացույց, պատերազմը հանգարցակի է լինում։ Ես լինելով կին 20 օր առաջ պատերազմից թուրքը զենքերը կուտակել էր Նախիջևանում, ինքը եկել էր դիսկոթեկա կատարելու, թե պատերազմ մենած մասերով։ Ժողովուրդ ջան, մենք պետք է մեր ոչ թե միայն Նիկոլ Փաշինյանից պահանջենք, ոչ թե հրաժարական, այլ դատու դատաստան, այլ Արմեն Սարգսյանից էլ, գլխավոր կատարողից, երեք որը ամերիկյան դեսպանի հետ, ազգը եղերնա, արդյունքը թափում, ինքը ժպտում ամերիկայի դեսպանի հետ, ինքը կատարել է իրան սատանայական գործը, որ ինքը իրան նավթի գազի գծերը ուղիղ քաշի, Արմեն Սարգսյանի ներկա։